ինչ վերաբերմունք կա, այսինքն բանկերի եւ ֆինանսական այդ կազմակերպությունների կողմից այս նախագծի շուրջ։ Բնականաբար բանկերը եւ վարկային կազմակերպությունների համար ներկայիս գործող իրավակարգավորումը շատ հարմար է եւ ակնհայտ է, որ դա կլինի շատ ավելի հարմար գործիք, բայց խնդիրը նրանում է, որ մենք գործիքը ընդամենը ոչ թե վերացնում ենք երաշխավորությունը, այլ պարզապես ֆիզիկական անձ երաշխավորի պարագայում այն դարձնում ենք սուբսիդիար, այսինքն միայն լրացուցիչ։ Հիմա ամբողջ խնդիրը այն է, որ այդ ձեր առաջարկած այլ ձևը ես կարծում եմ, որ վնասելու է ոչ թե օգուտ է տալու։ Նորմալ ենք համարում, որ հիմնական պարտապանը պարտավորությունը չի կատարում, երաշխավորը նույնիսկ տեղյակ չի դրա մասին, մեկ էլ իմանում է, որ իր հաշվի վրա արգելանք է դրված, ոչ մի ձևով չի տեղեկացվել, բավարար ժամանակ չի ունեցել դա անելու, եւ դա արվել է միաժամանակ։ Մենք ունենք դեպքեր, երբ որ գյուղացիները բողոքում են, ասում են՝ «Եղբայր, հարևանիս համար երաշխավորություն եմ տվել»։ Եկել են իմ կովը տարել են, բայց հարևանիս կովը չեն տարել։ Ասում եմ՝ «Ինչի՞ չեք տարել»։ Ասում է՝ «Զոքանչի անունով էլ գրել դրա համար»։ Շատ կարևոր օրինագիծ է առաջարկում պարոն Խաչատրյանը, եւ ես զարմացած եմ շատերի վախերից, որ «Վայ, հանգարց վարկ չեն տա, ծանրաբեռնում եք, ես ինչ ա կատարվում Հայաստան աշխարում»։ Լավ, դե բանկերը սովորական բիզնեսով են զբաղված, այտես չի, որ ձեր մասին են մտածում։ Մենք պետք է մեր մասին մտածենք, մեզ մարդը բերելաս, բայց եկեք մեր մասին մտածենք, ինչ կատեղ բանկերին հանգարց չկպնեք, մեկը բանկում երկար աշխատեն, մեկը կարճ։ Բանկերը պրոբլեմ են երկրի համար, բոլոր երկրների։ Սրություն է պակասում ձեզ, ադրենալինի պակասան ձեզ մոտ, պարոն Բագրատյան։ Այսինքն նորմալ քննարկում ա գնում, մարդիկ իրենց տեսակետներն են հայտում, եկաք ստեղ կանգնեցիք, խոսեցիք մի բանի մասին, որը հավատացած եմ, եւ ամբողջովին ճիշտ եմ կապացում, որ մասնավոր եք, մասամբ եք ծանոթացել, նաեւ ներկայացրեցիք, որ կարող տանել մեզ գյուղեր բաներ ցույց տալ, ու գնացիք ձեր տեղը նստեցիք։ Տպավորությունը, որ վեճը հետևյալ թեմայի շուրջ է, լուսկին վտանգավոր է, թե վտանգավոր չէ, ու դա ճիշտ պատասխանը հետևյալն է. Եթե ճիշտ օգտագործես, վտանգավոր չէ, եթե սխալ օգտագործես, ոչ միայն լուսկին, ոչ միայն երաշխավորի ինստիտուտը, ոչ միայն խոսափողը, դիմակը, ամեն ինչը սխալ օգտագործման դեպքում ունենալու է ոչ թե արդյունք, այլ ունենալու է հետևանք։ Ասենք դուք ելույթ ունենաք, հիմա ընկելա վերջինը։ Հիմա այս հերթով այդ 10 ելույթին անդրադառնամ։ Այ որ ես ինչը այս մեր գործընկերը ասենց, ասեց սենց է, երկրորդը սենց այդպես կլինի։ Դուք ասեք, դուք ինչ եք ասում։ Այսքանը։ Այնքան էլ մի նախադասություն չէր, պարոն Մելքումյան, մենք բոլորս երբեմն ժամանակ առ ժամանակ ունենում ենք բուրըն ելույթներ, դա չպետք է խանգարի գործընկերային մտնոլորտը, հարգեք եւ սիրենք զմիմյանս, այսօր նիստը ավարտված է։